Բարև ձեզ, առցանց առավոտի ուղիղ եթերում հաջողության պատմությունն է։ Այսօրվա մեր հյուրն է Կրթության միջազգային ակադեմիայի նախագահ, վանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Անահիտ Հարությունյանը։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Տիկին Հարությունյան, մեր շարքը կոչվում է Հաջողության պատմություն։ Որն է ձեր հաջողության պատմության գրավականը։ Կարծում եմ միանգամից կարող եմ ասել եւ համոզված եմ, որ շատերը կհամաձայնեն, որ հաջողության պատմության ամեն մեկի հաջողության պատմության մեջ կարևորը սերն է եւ աշխատանքը։ Ես համենայն դեպս դրանով եմ առաջնորդվել եւ հիմա էլ այդպես եմ վարվում, այսինքն միշտ զբաղվել եմ այն գործերով, բացառապես միշտ, որոնք սիրել եմ եւ կյանքիս վերջին փաստորեն 27 տարիներ արդեն նվիրված են մի գործի, որը սիրել եմ ամբողջ հոգով, սրտով, մտքով, նվիրվել եմ, անմնացորդ այդ գործին նվիրված եմ եւ կարծում եմ, որ հենց դրանում է հաջողության գրավականը կամ բանաձևը եւ գիտեք, կարծում եմ, որ ամեն մարդ ունի իր այդ բանաձևը, բայց սերը եւ աշխատանքը միևնույն է, պետք է բոլորի համար ինձ ցույց տամ հիմնականը։ Այո, իհարկե։ Հա, ինչքան էլ յուրովի յուրահատուկ լինի ամեն մեկի պատմությունը, կյանքի, հաջողության եւ այլն, կարծում եմ, որ այդ երկու գործոնները պիտի անպայման արկա լինեն։ Տիկին Հարությունյան, դուք մեծացել եք հայտնի գիտնականի ընտանիքում, հետաքրքիր է ինչ տեսակ երեխա դեռահաս եք եղել, ինչպես է այդ ընտանիքում մեծանալը անդրադարձել ձեր աշխարհայացքի, աշխարհընկալման վրա։ Ինչ խոսք, եթե քիչ փակագծեր բացեք։ Իհարկե, մեր միջավայրը ընտանիքը ստեղծում են մեզ, մենք այն ենք, ինչ շնչում ենք, տեսնում ենք, զգում ենք մեր գիտակցական կյանքի ընթացքում, եւ ամեն մարդու ընտանիք իհարկե անջնջելի դպավորություն եւ իհարկե հիմնովի բան է թողնում մարդու մեջ, ինչպես եւ իմ ընտանիքը։ Ես պետք է ասեմ, որ ի դեպ շատ եմ խոսել եթերում, ընկերներս գիտեն, հարազատներս բոլորը, պետք է նորից ասեմ, որ իմ հոր կերպարը այնպիսին էր, որ հնարավոր չէր, մի հարևանների երեխաներն էին իրենից սովորում, ընկերների եւ այլն։ Իհարկե ազդեցությունը շատ մեծ է եղել հորս, նա եղել է բազմակողմանի զարգացած մարդ եւ մեր տանը միշտ դասական երաժշտություն, արվեստ, գրականություն, համաշխարհային հայ եւ արտասահմանյան գրականություն միշտ արկա են եղել, միշտ եղել են մեր սեղանին, մեր ականջին միշտ հնչել է դասական երաժշտությունը եւ շատ անընդհատ հայրենասիրություն, հայրենիք խորհրդային տարիներին դա մի քիչ այլ կարող էր, այլ բնույթ ունենալ, որովհետեւ այն ժամանակ հայրենիքը պետք է ընկալվեր որպես մեծ խորհրդային սովետական միություն, բայց մեր տանը յուրահատուկ էր այդ դրվածքը, մենք հայրենիքը միշտ ընկալել ենք Հայաստան, Երևան եւ իհարկե այն Հայաստանը, որ կորցրած ենք եղել, մենք մանկուց ենք այդ ամեն ինչը իմացել եւ անցել է մեր այսպես երակներով։ Միշտ հայրս շատ հետաքրքիր պատմություններ գիտեր, որովհետեւ բնական է, որ պիտի իմանար եւ կոտորածի մասին, եւ հայ ժողովրդի պատմությունից, եւ Սփյուռքի մասին, շատ ընկերներ, բարեկամներ ուներ եւ ինչպես հետո մենք հասկանում էինք մի քիչ մեծանալով, որոշ մարդկանց հետ շատ գաղտնի էր այդ շփումը, հատկապես այն տարին, այո, այդ տարիների բնական էր, իհարկե ինքը հաճախ էր գնում արտերկիր եւ գնալիս միշտ պահանջում էին մեծ անկետաներ լրացնել, թե արդյոք ունեք բարեկամ այստեղ, այնտեղ եւ այլն, եւ մի անգամ հիշում եմ, որ մայրիկիս հետ զրուցում էր, այսպես կիսագաղտնի, որ մենք չլսենք, ասաց, ես չեմ գրել, որ այդտեղ հարազատ մարդ ունեմ, ինչ-որ, ու որ թողնեին գնար այդ երկիրը, այդպես գնացել էր, չէին հայտնաբերել, որ ունի բարեկամ։ Իհարկե շատ շատ խորը ազդեցություն է թողել իմ ընտանիքը, մինչ օրս էլ, հիմա էլ ես ինքս ունեմ իմ ընտանիքը առանձին, թորնիկներ ունեմ, զավակներիս հետ շփվելիս միշտ հորս եւ մորս կերպարը, մայրիկս, որ գալիս է մեր տուն, ինչ-որ ինձ դիտողություններ է անում կամ խորհուրդներ է տալիս, ես բոլորովին կարծես չեմ զգում, որ անցել է այդքան տարիներ են անցել։ Ծնողի համար տարիքը կապ չունի երեխայի։ Ոչ մի նշանակություն չունի, մայրիկս ինձ այն կարգով է դիտողությունը, կարծես ես 15 տարեկան եմ կամ 20, ես այդպես էլ ընդունում եմ եւ մտածում եմ Երանի հայրս էլ լիներ, թող ինքն էլ իր խորհուրդները այսօր էլ տալ, բայց ես մի շփման մեջ եմ իր հետ մտովի, միշտ ինքը իմ մտքում կա ու չի կարող երևի այլ կերպ լինել։ Եվ հետո գիտեք ինչն էր շատ էական մեր տանը, հետաքրքիր մարդիկ էին միշտ լինում, շաբաթը 2-3 օր
այն էլ աշխատանքային օրեր էին լինում և շաբաթ-կիրակի իհարկե գալիս էին հյուրեր, ովքեր էին այդ մարդիկ, մեր հարազատները, որոնք շատ հետաքրքիր, զարգացած, կիրթ, կարգին մարդիկ էին, գալիս էին իրենք, իրենց ընտանիքներով, գալիս էին հայրիկիս ընկերները, դրանք արվեստի մարդիկ էին, գիտության մարդիկ էին, կարգին միջավայր էր ստեղծված, այո, մենք մեծացել ենք այդ մթնոլորտում, ես էլ լինելով տան մեծ զավակը, փաստորեն, անշատ անմիջական եմ կրել ինձ վրա այդ բոլոր ազդեցությունները, և երբեմն ես տարիքով շատ մեծ մարդկանց հետ, որ զրուցում եմ, անուններ եմ տալիս մարդկանց մեծերի մեր իրականության, որ հիմա ափսոս չկան, նույն զարմանում են, ասում են, այդ տարիներին դու պետք է, որ փոքր երեխա եղած լինեիր, ինչպես ես այդ բոլորը հիշում, նրանք ես կամ ես եմ եղել իրենց տանը, կամ իրենք են եղել մեր տանը, իսկ սա շատ կարևոր է անձի ձևավորման համար, և դա յուրահատուկ պայմաններ էին, իհարկե ամեն ընտանիքում չի կարող ստեղծվել այդ մթնոլորտը, իսկ ես երջանիկ եմ դրանով, որ հենց այդ մթնոլորտում եմ մեծացել, և սերը գրականության հանդեպ, արվեստի, իմ ժողովրդի, իմ երկրի հանդեպ, մարդկանց, այդ մարդասիրությունը, շատ-շատ բաների հանդեպ սերը, հարգանքը, հետաքրությունը ձևավորվել է հենց շատ փոքր տարիքից, և ես շնորհակալ եմ ճակատագրին, որ ծնվել եմ հենց իմ ընտանիքում։ Մի բան հարցնեմ, էլի ձեր խոսքում իհարկե արդեն հենց չես, բայց այնուամենայնիվ ուզում եմ մի քիչ էլ փակագծել, բացեք, կա խորհուրդ, որ անջինջ է մնացել, միշտ ժողովրդախոսակցական ոլորտի արտահայտությամբ ասած ձեր ականջից օղ է կարել, ու դա միշտ ձեզ ուղեկցում է։ Գիտեք, շատ այդպիսի բառեր կան, որովհետև ես կոնկրետ իմ հայրիկի խոսքերը կարող եմ որպես ցիտատներ, որպես աֆորիզմներ, այսպես ասելու տարածել, որպես թևավոր խոսքեր, բայց մի ծանր իրավիճակում դա չեմ մոռանա երբեք, երբ որ նոր էինք սկսել աշխատել, մենք մեր, ես հայրս, եղբայրս, քույրս ենք հիմնադիրները հանդիսանում մեր համալսարանի, իսկ ինձ առաջին տարիներին չափազանց դժվար էր աշխատել, որովհետև ես 33 տարեկանից ռեկտոր եմ եղել, և իսկ դա ծանր գործ էր, հետո այդ մասին, եթե պետք լինի կխոսենք, իհարկե, կրթության կին կառավարիչ լինելը հեշտ չէ, ընդհանրապես կառավարիչ լինելը դժվար է, և ես մի ծանր իրավիճակում էի, որտեղ ես լուծում չէի տեսնում պարզապես, և մարդու հետ էր կապված այդ իրավիճակը, աշխատողի, և գնացի հորս մոտ հերթական անգամ խորհուրդ հարցնելու, ասեցի օրենքով այսպես պիտի անեմ, բայց այսպես որ անեմ, չգիտեմ, տուժելու է եւ այլն, ինքը ասեց, գիտես, միշտ վարվիր օրենքով, կարգով, իսկ եթե չես կարողանում օրենքով, ապա խղճով արա։ Ինչ սիրուն է ասել։ Խղճով վարվի, ես դա երբեք չեմ մոռանա, և իմ կյանքի ամբողջ այս ուղին ցույց տվեց, որ իսկապես դա երբեմն շատ ճիշտ է, եթե դու չես կարողանում օրենքը կիրառել, որովհետև դաժան է, որովհետև պատժող է, որովհետև ինչ-որ սահմաններ ունի, որ դու չես ուզում մարդուն դնես այդ վիճակի մեջ, ուրեմն այստեղ ճիշտ է, որ այլ հարթություն պիտի դեպակովվես, այո։ Դուք կրթության ոլորտի հնաբնակներից եք։ Արդեն հա, պարզվում է, հա։ Բավականին փորձ ունեք, ձեր կարծիքով ո՞րն է մրցունակ կրթության գրավականը։ Մրցունակ կրթության գրավականը ոչ միայն Հայաստանում, այլև միջազգային չափորոշիչներով, իհարկե որակն է։ Կրթությունը մրցունակ է, բարձագույն կրթությունը մասնավորապես այն դեպքում, երբ այն մրցունակ է աշխատաշուկայում, հիմնականը սա է։ Եթե մենք թողարկում ենք մասնագետներ, ովքեր հայաստանյան, ռուսաստանյան, որևէ երկրի շուկայում կարողանում են իրենց տեղը զբաղեցնել որպես մասնագետներ, ուրեմն այդ կրթության որակի մասին կարելի է խոսել, իսկ եթե վերցնենք, մանրացնենք, որը այսօր հետաքրքիր չի, կարծում եմ, այդտեղ իհարկե որակյալ, ուրեմն կրթությունը մեծ բովանդակային պետք է նշանակություն ունենա ամեն սովորողի համար, այսինքն ամեն առարկա ճիշտ իր տեղում պիտի լինի, իր ժամին տրվի, և այն քանակով, որով իսկապես պետք է այն նպաստի ընդհանուր արդեն մասնագետի ձևավորմանը։ Գիտեք, այդ հարցը, որ տվեցիք, այդ հարցը այսօր հնչում է աշխարհի բոլոր համալսարաններում, երևի շատ-շատ եթերներում, բազմաթիվ հոդվածներ են ամեն օր և հարցազրույցներ են լույս տեսնում որակյալ բարձագույն կրթության մասին, դրա շուրջ խոսվում է շատ, և ես հասկացել եմ մի բան, որ շատ դժվար է այսօր կոնկրետ դրա սահմանումը տալ,
Եվ ես ինձ համար, մեր համալսարանի համար կարծում եմ ճիշտը հենց դա է, ինչ որ ես ասեցի, այսինքն եթե մասնագետը ինքը մրցունակ է։ Այստեղ էլ իր նյուանսները կան, որովհետև մարդը հենց որ ավարտեց համալսարանը, չի կարող միանգամից լինել մրցունակ մասնագետ, նրան անշուշտ մի քիչ փորձ է պետք, ճանապարհ է պետք անցնել իր մասնագիտության մեջ, սակայն դա էլ պիտի դրա սաղները, այն առաջին քայլ անելու ունակությունը պիտի էլի համալսարանում ձևավորվի, պրակտիկ մասնագիտական հմտությունները տալիս, անպայման վարձագույն կրթության խնդիր, առաջին խնդիրներից է դա, որ մարդը անզեն և անօգնական չմտնի, ենթադրենք իր գիտելիքներով ինքը պատրաստ է մրցել այլ մասնագետների հետ։ Այո, մեր գործատուն է, ի դեպ, այդ հայաստանյան գործատուն է, որ միշտ հնչեցնում է հետևյալ ձևակերպումը, ուրեմն 25 տարեկան, 25-ից 27 տարեկան երիտասարդ մասնագետներ աշխատանքային փորձով։ Երբ հասկացան։ Եթե բոլորը այդ պայմանը դնեն, այդ մարդը մինչև 50 տարեկանը չի հասցնի, չի կարողանա փորձ ունենալ, այսինքն ոչ ոք չի ընդունի աշխատանքի։ Բայց այստեղ շատ կարևոր է էլի համալսարանի դերը, քանի որ եթե մասնագետը ունի արդեն տեսական գիտելիքներ, նա պիտի անպայման ունենա նաև պրակտիկ հմտություններ, որոնց միջոցով իր այդ գիտելիքները կդնի ի ցույց և կկարողանա մրցել, սա շատ կարևոր է։ Հիմա ես կարծում եմ, որ Հայաստանում շատ համալսարաններ, մենք արդեն շուրջ 6-7 տարի է, ինչ այդ ուղղությամբ ենք զարգացնում մեր վարձագույն ուսումնական մասնագիտական ծրագրերը, այսինքն այդտեղ որքան հնարավոր է ավելացնում ենք մասնագիտական պրակտիկ ժամերը, որպեսզի մեր ապագա մասնագետը անզեն չլինի աշխատանքային շուկայում, կարծում եմ մենք արդեն սկսել ենք հաջողել այդ հարցում։ Հետաքրքիր է, Հայաստանում կրթության բյուջեն ավանդաբար փոքր է, ինքը երբեք չի աճում։ Հայաստանի բյուջեն է փոքր, ավանդաբար 2%-ի չափով հնա մոտ 2%, մինչդեռ եվրոպական, միջին եվրոպական ցուցանիշը 4 է, այլ երկրներ կան, որ ավելի բարձր, հնարավոր է որակյալ կրթություն ապահովել քիչ ֆինանսավորմամբ։ Անվճար էլ կարելի ապահովել մարդ։ Իսկ ինչպես, ինչ մեխանիզմներ։ Այսինքն մարդու համար դա անվճար է, մա ոչ մեկը չի վճարում, բայց բուհը ունի ֆինանսավորում, ֆինանսավորվում է, և իհարկե բուհը պետք է ունենա բյուջե, իսկ մարդու համար դառնում է անվճար ուսանողի համար, այդպես էլ կարելի։ Կարելի է, որ բուհը ինքը չունի բյուջե, բայց սնվում է տարբեր հասարակական կազմակերպ, բարեգործական եւ այլն։ Այսինքն մեկը պետք է այնուամենայնիվ վճարի, անվճար կրթություն, որ դա ծառայություն է, հասկանում եք։ Մեկի համար կարող է անշուշտ 10 հոգու համար, 100, բոլոր սովորողների, ամբողջ համակազմի համար կարող է անվճար լինել, բայց մեկը պետք է վճարի, որովհետև մարդիկ են աշխատում և պրոցես է գնում, այնտեղ որտեղ գնում է գործընթաց, ծախսվում է էներգիա, հետևաբար դրա համար որևէ մեկը պետք է վճարի։ Խորհրդային տարիներին մենք հիմա հեշտ ասում ենք, կրթությունը անվճարերում համար էր անվճար, նրանց, ովքեր սովորում էին և չէին վճարում, բայց պետությունը ֆինանսավորում է։ Հիմա անցնենք մեր գործերին, որտեղ բյուջեն փոքր է երկրի և բնականաբար կրթության բյուջեն էլ է փոքր։ Իսկ որ ոլորտի բյուջեն է մեծ Հայաստանի, կա որևէ ոլորտ, որտեղ մեր պետությունը դնում է մեծ բյուջե, այսինքն ամեն պետություն վարվում է այնպես, ինչպես հարմար է իրեն այս պահին, այս տարիներին և պլանավորած, սիստեմավորած գնում է առաջ, բայց վաղուց արդեն անցել են ժամանակները, երբ ես հանրակրթության մասին չեմ ասում, հանրակրթությունը դա այն ոլորտն է, որտեղ պետությունը պետք է մեծ գումարներ դնի, չխնայի գումար, ջանքեր չխնայի, երանգ չխնայի, որպեսզի մենք ունենանք իսկապես առողջ, առաջին հերթին առողջ դատող և ապագա կարգին քաղաքացիներ։ Բայց բարձագույն կրթությունը դա այսօր արդեն շռայլություն չէ, փառք Աստծո, և աշխարհն է այդպես ընդունում, և եթե վերցնենք ՄԱԿ-ի օրինակ զարգացման ծրագիրը, կտեսնենք, որ բարձագույն կրթությունը արդեն մինչև 30 թվականը պետք է, որ աշխարհի համար համարվի պարտադիր մի բան, ինչպես հանրակրթությունն է, չգիտեմ որքանով է դա, և այնտեղ պայման կա կայուն զարգացման ծրագրով, որ 3% գոնե պետք է լինի։ Այո, բայց գիտեք, դա ոչ ոք չի կարող որևէ երկրի թելադրել, հա, շատ թող լինի 4%, թող լինի 10%, մենք բոլորս միայն դրա համար ուրախ կլինենք, բայց եկեք իրատես լինենք, եկեք հետո գիտեք մեր բոլոր պարտքերը, պահանջները, մեր բեռը կյանքի, սովորենք մի քիչ էլ ինքներս տանել, միանգամից այսպես ասել կտրուկ, բյուջեն քիչ է, չի հերիքում, չի բավարարում, ճիշտ չեմ համարում բարձրագույն կրթության
համար։ Կոնկրետ Հայաստանում վերջին 27 տարիների ընթացքում բարձրագույն կրթության բերը հիմնականում ընկած է մեր ժողովրդի վրա։ Ես չեմ ասում նույնիսկ այն օտարազգի կամ սփյուռքահայերի վրա, ովքեր գալիս են դրսից սովորելու, բնականաբար իրենք վճարում են իրենց ուսման վարձը, մեն բացառությամբ հայագիտական, եթե չեմ սխալվում, կան մասնագիտություններ, որոնք անվճար, այո, պետությունը ապահովում է եւ շատ ողջունելի է, դա շատ ճիշտ է անում։ Հիմա ինչ վերաբերում է հայաստանյան բուհերին, թե պետական, թե մասնավոր, ես երբևէ չեմ մտածել այն մասին, թե որքան է բյուջեն, նախ, որովհետև մեր համալսարանը երբեք այդ բյուջեից չի օգտվել և կարծում եմ մոտ ժամանակներս չի էլ օգտվի, չնայած շատ լավ ծրագիր կա այսօր արդեն նախարարության կողմից մշակված, որ ընդունվողները առաջին կուրս պետք է ստանան իրենց կրթաթոշակները անձամբ, ոչ թե բուհը ստանա, այլ համապատասխան բալեր հավաքած դիմորդը, և սա շատ խելամիտ մոտեցում է սովորողի հանդեպ կոնկրետ։ Իսկ ինչու չեմ մտածել նաև բյուջեի մասին, հաշվի առնելով, որ մեր երկիրը այն պայմաններում է գտնվում և զարգանում, անկախ նրանից, թե մենք ինչ պայմաններում ենք, միևնույն է, մենք ամեն տարի քայլ ենք անում առաջ, որ այս պայմաններում երևի հնարավոր էլ չի բարձրագույն կրթությանը մեծ գումարներ հատկացնել, բայց դրանից մեր բարձրագույն կրթությունը չի տուժում, որովհետև մի փոքր տուժում է, եթե թույլ տաք, ես կբացեմ այդ թակագիծը, մեր բարձրագույն կրթությունը պետական համակարգում տուժում է, գիտեք ինչ առումով, որ ճիշտ չեն բաշխվում այդ քիչ, բայց այնուամենայնիվ եղած գումարները, այդ գումարները իմ խորին համոզմամբ պետք է ծախսվեն այն մասնագիտությունների վրա, որոնք պահանջարկ չունեն այսօր, թող դա զարմանալի չթվա, բայց մեր պետությանը պետք են բոլոր մասնագիտությունները, մասնագետներ, այո, բնագիտական ճշգրիտությունները եւ այլն, նրանք չունեն այսօր պահանջարկ, քանի որ մարդը տեսնում է, որ ստանալով կենսաբանական, քիմիայի, ֆիզիկայի կրթություն, նա չի կարողանալու իրեն ապահովել հետագայում եւ չի ուզում վճարել այդ մասնագիտությունների համար։ Այստեղ պետության դերը պիտի շատ մեծ լինի, այստեղ երկրի կառավարման պատասխանատուների դերը պիտի լինի ուղղակի անփոխարինելի, որովհետեւ պարտադիր մի բան պիտի գնա, այն մասնագիտությունը, որ այսօր չունի պահանջարկ, բայց այդտեղ պետք է պահվի ֆակուլտետ, դասախոս մասնագիտություն եւ լինի ուսանող, ուրեմն գումարները պիտի գնան այդտեղ։ Պետությունը պետք է չծախսի իմ խորին համոզմամբ արդյունավետ կառավարման, այո, գումարներ այն մասնագիտությունների վրա, որոնց համար մենք ազգաբնակչությունը պատրաստ ենք վճարել։ Գիտեք ինչ, կան շատ պետություններ կան աշխարհում, որոնք անպայման ունեն մեկ պետական համալսարան եւ այդտեղ ամբողջ ծախսը անում է պետությունը, նոմաներ ծառայությունների համար էլի կարող են մարդիկ վճարել, սակայն պետությունը պահում է այդ մեկ պետական կամ 10 պետական համալսարանները, որպեսի միշտ ունենա պատրաստի որակյալ կադրեր այդ պետությունում իր ազգաբնակչությունից, իր ժողովրդից, դրսից չբերի մարդիկ, հա, երբ որ պետք լինեն։ Մենք պիտի այդ ուղղությամբ մտածենք։ Ինչ վերաբերում է այլ մասնագիտություններին, որտեղ մենք հայերս եւ օտարազգիները պատրաստ են վճարել եւ սովորել, դա երկու շատ կարեւոր բան է նշանակում։ Մեկը, որ ուրեմն կա դրանց պահանջարկը, որովհետև եթե չլինի, ոչ մեկը իր գրպանից հենց այնպես չի վճարի գումարներ, ուրեմն կա պահանջարկ, մարդիկ գնում են, սովորում են, պատրաստ են դրա համար վճարել, եւ երկրորդը, որ մեր երկրում միշտ այդ պահանջարկ ունեցող մասնագիտություններում կլինեն մասնագետներ, նաև որակյալ, ուրեմն այստեղ բերը նորից բարձել պետության ուսին, կարծում եմ չարժե, համենայն դեպս գոնե հիմա, համենայն դեպս մեր այս պատերազմական, ճգնաժամային, բավական ծանր տնտեսական պայմաններում, հետո երևի 10 տարի հետո, ես էլ ձեզ հետ միասին կասեմ, մեր պետությունը հարուստ պետություն է, այսքան բյուջեկը ինչու չհատկացնել 8% բարձրագույն կրթությանը, բայց ես այսօր ուզում եմ, որ մենք պարզապես ըմբռնումով մոտենանք այս խնդրին։ Տիկին Հարությունյան, այ ձեր բուհը, ձեր հիմնադրած հայ բուսակ համալսարանը ստացել է շվեյցարական որակի, այո, շքանշան, եթե չեմ սխալվում, 16 թվականի հոկտեմբերին, բայց ճիշտ 1 տարի առաջ, 1 տարի առաջ, այո, նոբելյանական է դառնում, այո, բայց վերջին շրջանում կլինի այդ օրը, այո, հետաքրքիր զուգադիպություն է, վերջին շրջանում այլ համատեքստում քննարկվեց հայ բուսակը, մի քիչ փակագծեր կբացեք այդ հակասությունը, այդ ինչ, չեմ ասի սիրով, բայց կբացեմ, ինչու, գիտեք, վերջին ժամանակաշրջանում 1 տարի առաջ, 3 տարի առաջ, 5 տարի առաջ մեր համալսարանի շուրջ միշտ լինում են եւ լավ եւ ոչ այնքան լավ խոսակցություններ, սկզբում մենք շատ էինք նեղվում եւ միշտ աշխատում էինք բացատրել, հիմնավորել,
Բայց հետո հասկացանք, որ հնարավոր չի լինել հայտնի և չհայտնվել ինչ-որ մարդկանց չարախոսությունների և այլն այսպես կիզակետում։ Ես հասկացա նաև, որ ոչ մի լավ գործ, այսինք այն ինչ-որ մենք անում ենք, ես համարում եմ շատ բարձր, շատ գեղեցիկ, շատ վեհ գործ, հնարավոր չի, որ չունենա այսպես կողքից խանգարողներ, նախանձողներ, չարախոսներ և այլն։ Այն ինչ վերջերս եք դուք ակնարկում, դա ընդամենը մեկ հոդված էր, չեմ հիշում հիմա նույնսկ, որ լրատվամիջոցի, ես չեմ էլ հիշում անկեղծ ասած, ես կարդում եմ գրեթե բոլոր մեր լրատվամիջոցներից այն նյութերը, որոնք ինձ հետաքրում են, և չունեմ այդպիսի, ասենք, սիրելի լրատվամիջոց և այլն։ Ինֆորմացված լինելու համար ամեն ինչ տեղեկացված լինելու համար։ Այո, և ես կարծում եմ, որ նման նյութերը, որոնք ընդհանրապես ասեկոսեի հիման վրա են գրվում, նրանք չեն կարող մեծ հետաքրություն առաջացնել։ Իհարկե, իրենք կարող են դրանով բերել այդ վարկյանին, այդ պահին կարող են բերել գուցե հազարավոր ընթերցողներ, իրենց կայք կամ թերթ։ Բայց երբ որ մարդիկ հետո, չէ որ մենք էլ ենք հանդես գալիս, եթե մեր վերաբերյալ լինում է ինչ-որ ասեկոսը, ասում են օրինակ Հայբուսակը հայտնվել է քնչական մարմինների հետաքրության կենտրոնում, մենք էլ գրում ենք, որ հայտնվել ենք ինչ ձևով կամ չենք հայտնվել, այնպես որ դա մեզ հիմա արդեն վերջին տարիներին շատ չի խոցում, իհարկե շատ տհաճ է, որովհետև պատասխանում ենք այդ ընթացքում հարգարժան մարդկանց զանգերի, բացատրում ենք մեր բոլոր բարեկամներին, թե ինչ է կատարվել։ Մենք այսօր ամենամեծ մասնավոր համալսարանն ենք Հայաստանում, ամբողջությամբ հավատարմագրված, և բնական է, որ ինչքան ունենք բարեկամներ, դրա մի փոքր մասի չափով էլ ունենք չարակամներ, այո, չարակամներ, թշնամիներ և այլն։ Բայց գիտեք, նաև այստեղ մի ուրիշ բան կա, մենք բոլորս պիտի լինենք մեր երկրի ջատագովը, մենք պիտի բոլորս, եթե մեր երկրում մի գեղեցիկ շենք է կառուցվում Երևանում, ես նայում եմ, տեսնում եմ, ուրախանում եմ, ինձ չի հետաքրում ումն է այդ շենքը, եթե գեղեցիկ է, եթե անճաշակ է, տգեղ է, սխալ տեղում է, ծառեր են կտրել, որ շենք կառուցեմ, ես այդտեղ զայրանում եմ, ինչպես բոլորը, բայց Հայբուսակը երբեք որևէ ծառ չի կտրել իր որևէ քայլը առաջ տանելու համար, մենք երբևէ որևէ մեկից ոչինչ չենք խնդրել, չենք ուզել, չենք վերցրել, մենք ամեն ինչ արել ենք բացառապես մեր ուժերով, իսկ դա նշանակում է շուրջ 400 դասախոսական կազմնի, այսինքն Հայաստանի մտավորականության, այսօր նաև արտերկրից ունենք 5 դասախոսներ, և մեր ուժերով, և մենք այդտեղ կարող ենք այդ ճանապարհին սխալներ ունենալ, իհարկե կարող ենք անփոփոխություն ունենալ, կարող ենք շփոթմունք ունենալ և այլն, բայց այն, ինչ գրում է որևէ լրատվամիջոց, դա ներկայացնում է այնպես, կարծես թե մենք զբաղված ենք, չգիտեմ, ինչ հանցավոր գործերով, ինչ է, այդպես չի իհարկե, հենց վերջին անգամ երեկ է իրավունք թերթը տպագրել հարցազրույց ինձ հետ, որտեղ ես կարճ և հանգամանորեն բացատրել եմ, ինչ է եղել, իրականում դա ինձ իմ ընկերները զանգում են և ասում են ոչինչ, սև պիար է։ Ես չեմ սիրում սև պիար, ես չեմ հասկանում դա, և ինձ ցավ է պատճառում, երբ որ ես որևէ հարգարժան մարդու մասին, որևէ ազնիվ աշխատող մարդու մասին, գործի մասին, ես կարդում եմ տհաճ բաներ, հետո զանգում եմ, ճշտում եմ կամ ենթադրում եմ, որ այդպես չի։ Մի խոսքով, դե նաև ըմբռնումով եմ մոտենում, լրատվամիջոցներն էլ ունեն իրենց դերակատարումը, և եթե օրը ամեն համարում կամ կայքում ամեն օր չլինի որևէ ճչացող և սենսացիոն վերնագի, երևի է թերթը պարզապես գոյություն չի ունենա։ Այնպես որ մեր բարեկամներին այն ու ամեն այնիվ դիմելով, որոնք շատ են, թե Հայաստանում, թե Սփյուռքում, արտերկրում, դիմելով ուզում եմ ասել, որ մենք աշխատում ենք թափանցիկ, միշտ այդպես ենք աշխատել, դա մեր որդեգրած քաղաքականությունն է, մենք աշխատում ենք բաց, մենք աշխատում ենք ազնիվ, մենք աշխատում ենք սիրելով մեր գործը, սիրելով մեր երիտասարդներին և ունենալով մեծ-մեծ երազանքներ, որոնք փառք Աստծու, որ քայլ առ քայլ կատարվում են։ Իմիջայլոց երազանքների մասին, դուք հարցազրույցներից մեկի ժամանակ ասել եք, որ մարդ ստանում է այն, ինչին ձգտում է, այդ առումով ձեր ակնկալիքները արդարացված են։ Իհարկե, միշտ, և գիտեք, մի բան էլ այդտեղ պիտի ավելացնեմ, որ ամեն մարդ ստանում է իհարկե այն, ինչին ձգտում է, դա փաստ է,
Եվ դա ավելի շատ ենթագիտակցաբար է ինքը ձգտում դրան, քան այսպես կոնկրետ ինքը իրեն ասելով, եւ դրա համար երբ որ որևէ բան այնպես չի գնում, ասում է ես սրան չէի ձգտում, բայց իրականում ինքը դիեզերքի հետ իր կապը իրականացնում է հենց այդ գաղափարի միջոցով, եւ դա էլ ստանում է դիեզերքն է մեզ տալիս ամեն ինչ, Աստված է տալիս, եւ մեր բնույթը ձևավորվում է ձևով մեր ձգտումներով եւ այլն։ Բայց պիտի էստեղ ասեմ մի բան էլ, որ երբ որ մենք ստանում ենք այն ինչին չենք ձգտել, ես միշտ կարծում եմ, որ ուրեմն Աստված այդպես է կամենում, եւ դա է ճիշտը։ Մենք ունենում ենք դժվար պահեր, մարդը, ամեն մարդ ունենում է անցանկալի, տհաճ դժվար պահեր, որոնք առաջին հայացքից թվում է, թե քեզ պատժելու համար է եկել, իսկ երբ որ մի քիչ հեռվից ես նայում, արդեն այդ իրողությունը դառնում է պատմություն, եւ դու ավելի հանգիստ ես կարողանում դրան նայել, անկասկած հասկանում ես, որ դա սովորեցնելու, փորձության միջով տանելու, ինչ որ բան ճանաչելու, ինչ որ բան սովորելու համար էր։ Ոչ մի բան պատահական չի տրվում մարդուն, այո, ես վստահ եմ, որ մարդը իր ձգտումներով է ստանում այս կյանքում ամեն ինչ, իսկ իմ դեպքում, կոնկրետ անձամբ իմ դեպքում, դա ավելի քան այդպես է, ավելի քան այդպես է։ Ես միշտ մարդկանց նայում եմ այն հայացքով, որով կուզեի, որ նայեն ինձ։ Աստվածաշնչյան ոսկե կանոնի նման։ Այո, այո։ Եվ գիտեք, եթե հավատը շատ լինի մեր կյանքում, մեր գործելա ոճում, մեր մտքում, այսինքն, եթե մենք մեր գաղափարները բոլորը հենվենք այդ գաղափարներում, հավատի վրա հենվենք, շատ ավելի բարի եւ ճիշտ կլինի, եւ ավելի քաղաքակիրթ կլինի աշխարը։ Բայց դե տեսնում եք, մարդկությունը այսքան դարեր գոյություն ունի, էլի կա այդ չարը եւ քիչ չի, եւ սխալները մեր բոլորիս միշտ շատ են։ Փաստորեն մենք բոլոր մարդիկ չէ կամ միշտ չէ, բոլոր պարագաներում չէ, որ միանգամից նայում են իրենց սրտի խորքը, իրենց խղճին, այսինքն հենվում են հավատի վրա, միշտ չէ դա։ Ես փորձում եմ, չգիտեմ որքանով է դա ստացվում, հույս ունեմ, որ, եւ գիտեք, քանի որ իմ կյանքում խրախուսանքները այսպես ի վերուս տրված եւ շնորհակալությունները իրական կյանքում, որ լսում եմ ես ամեն օր, եւ գովեստի մասին չեմ խոսում, այստեղ բոլորովին գովեստի մասին չի խոսքը, այն իրական ի վերուս տրված խրախուսանքի, որի շնորհիվ, որի միջոցով դու նորից ուրեմն թևեր ես առնում, եւ չնայած բոլոր տեսակի դժվարություններին ուզում ես էլի աշխատել, առաջ գնալ եւ այլն, այդ բոլորը վկայում է այն մասին, որ ինձ ինչ որտեղ հաջողվում է հենվելով հավատի վրա մարդկանց հետ առնչվել, շփվել, աշխատել, ստեղծագործել, ուրեմն հաջողվում է։ Ես կարծում եմ, որ դա իմ կյանքի հաջողության պատմության մեջ ամենակարևոր դերն է կատարում։ Հետո որ շնորհակալ ես լինում, շնորհես վերցնում, շնորհես կալում։ Այո, դա կարևոր է, էլի երախտագիտության։ Ամեն մարդ պիտի, մարդը եթե երախտագիտության զգացում չունի կամ դա փոքր է իր մոտ, պարզապես չի կարող մարդ կոչվել։ Մարդը պետք է լինի առաջին հերթին երախտապարտ, երախտագետ ամեն ինչի համար, այ առավոտյան լույսը բացվում է, պետք է շնորհակալ լինել, որ այդ լույսը բացվեց հենց քո տանը եւ հենց քո պատուհանից ես դու դա տեսնում, հենց դրա համար պիտի շնորհակալ լինես։ Իսկ մնացածը արդեն իհարկե պարզ է, արարքների համար, կյանքում կյանքի ապրելու համար պետք է շնորհակալ լինել, ոչ բոլորին է դա հաջողվում։ Շատ սիրուն բանաձևեցիք, Տիկին Հարությունյան, մի հարցել ու ամփոփենք, էլի հեշտ է լինել կրթության ոլորտի կին կառավարիչ եւ ընդհանրապես կին կառավարիչ։ Գիտեք, կին լինելը բավականին դժվար բան է, որովհետև կինը արդեն ինքնին պարզ է, որ պիտի նախ ընտանիքի, օջախի, երեխաների, ամուսնու եւ այլ այդ բոլոր հոգսերը պիտի տանի, եւ դրան գումարած դուքսն էլ արդեն հիմնական գործ ունենա եւ կառավարի, ինչպես դուք ասացիք, կառավարիչ։ Ես կարծում եմ, որ այսօր Հայաստանում, մեր հայրենիքում շատ դժվար է կառավարիչ լինել, բոլոր ոլորտներում է դժվար։ Անկախ սեռից չէ, դա նշանակություն չունի, որովհետև եթե պայմանները այնպիսին են, որ բոլորն են պայքարում, բոլորն են ձգտում, և փոքր է մեր արդյունքը, հասկանում եք, ըստ մեր ներդրած ջանքերի, էներգիայի, այլ տեսեք համապատասխան էներգիան
պիտի տա համապատասխան արդյունք, չէ՞։ Հայաստանում այսօր դա շատ դժվար է։ Ես դա կարող եմ նույնիսկ բացատրել, եւ երևի շատերը կարող են բացատրել, եւ ոչ մեկիս մեղքը չի դա, եւ բոլորիս մեղքն է։ Ուրեմն ինչ որ բան, ինչ որ տեղ մենք այնպես չենք անում ընդհանուր առմամբ գլոբալ իմաստով, եւ դրա համար ամեն մեկի համար առանձին աշխատելը դժվար է, բայց պետք է ասեմ, որ նաեւ սովորում ես, չէ՞, ամբողջ կյանքիդ ընթացքում։ Ես շատ երիտասարդ տարիքից եմ սկսել կառավարել, իհարկե ոչ իմ ցանկությամբ, ինձ իմ ընտանիքն է դա հանձնարարել որպես պարտականություն, եւ ես այս տարիների ընթացքում շատ բան եմ սովորել։ Նախ ես սովորել եմ, դա մանկուց գիտեի, աշխատանքի ընթացքում էլ ավելի եմ հղկել այդ գաղափարը, որ որևէ բան ստանալու համար պետք է անել, պետք է աշխատել, պետք է արարել, պետք է քայլ անել։ Իսկ եթե ուզում ես որևէ այլ բան ստանաս, նոր արդյունք, ուրեմն նոր քայլեր պիտի անես։ Եվ այս իմաստով իհարկե ինձ համար շատ հեշտացել է այդ կառավարման, ասենք, ձևը ապրելու, բայց մի բան էլ շատ ուզում եմ ընդգծել երիտասարդ կառավարողների համար, հատկապես կին երիտասարդ աղջիկների, որոնք այսօր շատ են Հայաստանում, ես տեսնում եմ, եւ քաղաքականության մեջ, եւ տնտեսության մեջ տարբեր ոլորտներում շատ ուրախանում եմ դրա համար, որ հայ գեղեցիկ նուրբ աղջիկները կարողանում են իրենց վրա վերցնել պատասխանատվություն։ Ուղղակի ուզում եմ խորհուրդ տալ իմ անձնական փորձից ելնելով, ինչքան էլ կառավարիչ լինեք եւ ղեկավարեք, ինչքան էլ մեծ գործեր, պետք է առաջին հերթին չմոռանաք, որ դուք կին եք։ Դա երբեք չի փչացնի ձեր գործը, հակառակը ձեր աշխատանքին, մեր աշխատանքին դա տալիս է յուրահատուկ հմայք եւ յուրահատուկ հարգանք է ներշնչում։ Պետք չի մոռանալ այդ մասին, որ մենք կին ենք, իսկ կինը արդեն պետք է իր վարվեցողության մեջ, իր աշխատանքի մեջ լինի շատ ավելի նուրբ եւ նրբանկատ, քան կարող է դա իրեն թույլ տալ տղամարդը։ Ես կարծում եմ, որ կարևոր խորհուրդ է սա հատկապես երիտասարդներին, ես միշտ այդպես եմ, դրանով եմ առաջնորդվում։ Երբեք չեմ կարող ինձ թույլ տալ աշխատել տղամարդու պես, չնայած ես շատ բարեկիրթ, շատ քաղաքակիրթ ընկերներ ունեմ, որոնք լինելով տղամարդ աշխատում են հենց այդպես, այդ ոճով, չվիրավորելով մարդկանց, կոպտություններ չդրսևորելով, գուցե շատ չեն նրանք, բայց կան այսօր Հայաստանում։ Երբեք պետք չի մոռանալ, որ ի սկզբանե Աստծո կողմից կինը ստեղծվել է, որպեսզի ստեղծի գեղեցիկ միջավայր, բարի միջավայր, և հաշտ և համերաշխ միջավայր։ Ինձ թվում է կին կառավարողի, ղեկավարի դեպքում ամենակարևոր գործոնները սրանք են։ Ես համենայն դեպս աշխատում եմ դրանց մնալ շատ հարազատ։ Անչափ շնորհակալ ենք, անչափ շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք մեզ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, շատ հետաքրքիր էր։ Մեզ նույնպես առցանց առավոտը ուղիղ հեռարձակմամբ ներկայացրեց Կրթության միջազգային ակադեմիայի նախագահ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անահիտ Հարությունյանի «Հաջողության պատմությունը»։ Հաղորդումը վարեց Գոհար Հակոբյանը։